որպեսզի ներկայացվող հիմնական ֆինանսական ցուցանիշները այս նիստի օրակարգում ընդգրկված բյուջետային ծրագրերին վերաբերող համատեքստից դուրս չլինեն, ես ձեր թույլտվությամբ մի փոքր անդրադարձ կանեմ այն հիմնադրույթներին, որոնց համաձայն նախագծվել է 2018 թվականի բյուջեի մասին օրենքի նախագիծը եւ ըստ այդմ բյուջեի մասին օրենքը կամ նախագիծը, որ ներկայացվել է ազգային ժողովի քննարկմանը, բխում է միջնաժամկետ ծախսերի ծրագրից, ինչն էլ իր հերթին իր մեջ արտացոլել է կառավարության գործունեության ծրագիրը եւ արդյունքում մենք ջանք են գործադրել, որպեսզի նվազագույնի հասցվի խզումը այս ռազմավարական փաստաթղթերի, քաղաքական փաստաթղթերի եւ այն ինչ որ ներկայացված է ազգային ժողովի քննարկմանը, որպես 2018 թվականի բյուջեի մասին օրենքի նախագիծ մեր գնահատմամբ լավագույնս արտացոլում է 2018 թվականին ակնկալվող մակրո շրջանակը եւ այն բյուջետային ցուցանիշները, որոնք հնարավոր է մակրո այդպիսի շրջանակի արկայության պարագայում։ Ըստ այդմ կանխատեսվում է, որ 2018 թվականի համար բյուջեն ծախսային մասը կունենա 1 տրիլիոն 464 միլիարդ դրամ մեծություն, որը որոշակի բաշխմամբ ներկայացված է ազգային ժողովին, այստեղ հարկ է նկատել, որ ընդհանուր առմամբ ծախսերի տեսակարգշիռը համախառն ներքին արդյունքի հարաբերակցությամբ նվազել է եւ քիչ առաջ նախորդ նիստի ընթացքում ես դա ասացի եւս մեկ անգամ ուզում եմ դա նշել, եթե 2017 թվականին 1 տրիլիոն 360 միլիարդ դրամ հաստատված բյուջեի ծախսային մասը համախառն ներքին արդյունքի 25.8%-ներ գրեթե, ապա 18 թվականի նախագծով նախատեսվում է, որ այն կլինի 25%։ Ընդ որում այստեղ մի փոքր լրացում եմ ուզում անել նախորդ ասացի հետ համեմատած, դա հետեւյալն է, որ ներքին ռեսուրսների հաշվին իրականացվող ծախսերն ըստ էության համախառն ներքին արդյունքի հարաբերակցությամբ ավելի են նվազել, խոսքը վերաբերում է նրան, որ արտաքին աջակցությամբ իրականացվող ծրագրերը աճել են, իսկ դրանք հիմնականում կապիտալ բնույթի ծախսերն են եւ նվազել են ընթացիկ ծախսերը, որոնց հիմնական ֆինանսավորման աղբյուրը դրանք ներքին տնտեսության մեջ գեներացված եկամուտներն են եւ եթե թվերով արտահայտելու լինենք, ապա ներքին ռեսուրսների հաշվին իրականացվող ծախսեր հնա հարաբերակցությունը կազմել է 17 թվականի հաստատված բյուջեում 23.92%, իսկ 18-ի նախագծում 23.5%։ Եվ տրամաբանական է, որ այս փոփոխությունները մակրո ցուցանիշների իրենց արտացոլումն են գտել նաև առանձին ոլորտներում ծրագրային ցուցանիշների վրա, այդ թվում նաև բյուջետային ծրագրերի համար նախատեսված միջոցներ, համախառն ներքին արդյունք հարաբերակցություն եւ բյուջետային ծախսեր հարաբերակցություն ցուցանիշների տեսքով։ 2018 թվականին պետական բյուջեի նախագծով արդեն անդրադառնալով այս նիստի օրակարգում ընդգրկված հարցերին նշեմ, որ գիտատեխնիկական գործունեության համար նախատեսվել է շուրջ 14.3 միլիարդ դրամ, որը գրեթե մնացել է անփոփոխ 2017 թվականի համեմատությամբ, այստեղ բազային ֆինանսավորման համար նախատեսվել է շուրջ 9.59 միլիարդ դրամ, պետական նպատակային ծրագրերի համար նախատեսվել է 2.57 միլիարդ դրամ եւ պայմանագրային թեմատիկ ֆինանսավորման համար շուրջ 1.3 միլիարդ դրամ։ Այս ցուցանիշների վերաբերյալ տեղեկատվությունը ներկայացված է թե բացատրագրում, թե բացատրագրի առանձին հավելվածով, կոնկրետ ըստ իրականացնող մարմինների եւ ըստ առանձին ծրագրերի, դրա համար ես ձեռնպահ կմնամ այդ ցուցանիշների մանրամասները ձեզ ներկայացնելուց, հաշվի առնելով, որ դուք հնարավորություն եք ունենալու բովանդակային առումով ծրագրերի կատարման նախագծերին ծանոթանալ մեր պատկան մարմինների ներկայացուցիչների զեկույցներից։ Կրթության համար 2018 թվականի նախագծով նախատեսված է 127 միլիարդ դրամ, սա բյուջետային դասակարգման կրթություն բաժնում նախատեսված միջոցների մակարդակն է, որը 0.6 միլիարդով պակաս է 2017 թվականի հաստատված ցուցանիշից։ Ինչպես արդեն նշեցի, քանի որ ընդհանուր ծախսեր համախառն ներքին արդյունք հարաբերակցությունը
նվազել է 2017 թվականի հաստատված ցուցանիշների համեմատությամբ, այս ցուցանիշը նույնպես կրել է այդ ազդեցությունը եւ եթե 2017 թվականին հաստատված բյուջեի կրթության բաժնի ծախսերը հնայի համեմատությամբ 2.4% էին, ապա 18 թվականի նախագծով նախատեսված է 2.2%։ Համապատասխանաբար նվազել է նաև կրթության բաժնի ծախսերի կշիռը ընդհանուր ծախսերում, կազմելով 8.7%, 2017 թվականի 9.4% համանուն ցուցանիշի համեմատությամբ։ Շատ կարևոր է այստեղ մի հանգամանք հաշվի առնել, որ այս հարաբերական փոփոխությունը բացարձակ թվերով կամ մեծ թվերով շուրջ 0.6 միլիարդ դրամի նվազումը մեր ընկալմամբ պիտի ազդեցություն չունենա կրթության բնագավառի որակական ցուցանիշների վրա, որովհետև այն փոփոխությունները, որոնք առաջարկված են եւ նախագծում, դրանք բացատրագրի մասում մանրամասնված են, բացահայտում են, որ խոսքը վերաբերում է այնպիսի փոփոխություններին, որոնք նպատակ ունեն եւ միտված են ծախսերի արդյունավետությունը բարձրացնելու, բայց ամենևին ոչ կրճատելու այն ծառայությունների ծավալը, որը կազմակերպվում է կրթության բնագավառում հանրության համար։ Ձեռնպակը մնամ կրկին մանրամասները ներկայացնելուց, հաշվի առնելով, որ եթե հարցեր լինեն ֆինանսական ցուցանիշների հետ կապված, ապա ես հնարավորություն կունենամ հավանաբար դրանց անդրադառնալու, նշեմ, որ հաջորդ ոլորտը, որը նախատեսված է այս նիստի օրակարգում քննարկել, դա հանգիստ մշակույթ եւ կրոն բյուջետային դասակարգման բաժնին է վերաբերում, որտեղ ընդհանուր առմամբ շուրջ 0.4 միլիարդ դրամի ավելացում է կանխատեսում 18 թվականի համար եւ այս ցուցանիշը կազմում է 26.7 միլիարդ դրամ, որը փոքր-ինչ նվազել է ընդհանուր ծախսերի մեջ ի համեմատություն 2017 թվականի համանուն ցուցանիշի հետ, կազմելով 1.8%, այն դեպքում, երբ 17 թվականին այն 1.9% էր։ Քանի որ կշիռը ընդհանուր ծախսերի մեջ մեծ չի, այս փոփոխությունը ըստ էության չի անդրադարձել մշակույթի, հանգստի եւ կրոնի բնագավառում իրականացվող կամ ակնկալվող հատկացումների համախառն ներքին արդյունք ցուցանիշի հարաբերակցության տեսակետից, այն ինչպես եղել է 0.5% 2017 թվականին, այդպես էլ պահպանվել է 2018 թվականի համար։ Կրկին ձեր թույլտվությամբ ձեռնպահ կմնամ 37 ծրագրերի անվանումները եւ դրանց համար նախատեսված ֆինանսական հատկացումների չափերը ներկայացնելուց, հաշվի առնելով, որ դա, ինչպես արդեն ասացի, շատ չի ավելացնի դրանց բովանդակային նկարագրությունը։ Հաջորդ մարմինը, ում հարցը նախատեսվում է քննարկել այս նիստում, դա սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարությունն է, որի բյուջեով նախատեսվել է առաջիկա տարվա նախագծում 5.6 միլիարդ դրամ, ինչը գործնականում նույն չափ է, շուրջ 200 միլիոնով ավելի է, քան 2017 թվականի հաստատված ցուցանիշն է, այստեղ նույնպես բազմաթիվ ծրագրեր են իրականացվում, որոնց ֆինանսական ցուցանիշները ձեռնպահ կմնամ ներկայացնելուց, բայց բացատրագրում մանրամասնված է, թե կոնկրետ ինչ ծրագրեր են նախատեսված, ինչ արդյունքներ են ակնկալվում այս ծրագրերի իրականացմամբ ստանալ։ Հեռուստատեսության եւ ռադիոյի ազգային հանձնաժողովը ունի համեմատաբար համեստ բյուջե 268.7 միլիոն դրամ է ընդամենը նախատեսված հանձնաժողովի համար, որը ամբողջությամբ օգտագործում է հանձնաժողովի պահպանման ծախսերի ֆինանսավորման համար, հարկ է միայն նկատել, որ այս չափը ստացվել է օրենսդրությամբ սահմանված պահանջների ապահովման հանգամանքը հաշվի առնելով եւ բոլոր այն ծրագրերը, այն հոդվածները տնտեսագիտական, որոնք ներառված են պահպանման ծախսերում աշխատակազմի, ունեն իրենց տրամաբանությունը, որը նույնպես ներկայացված է, եթե հարցեր կլինեն, կփորձեմ պատասխանել, եւ Հայաստանի հանրային հեռուստարադիոընկերության համար 18 թվականի նախագծով պահպանվել է ճիշտ նույն չափի բյուջեն, ինչ 2017 թվականի հաստատված մեծությունն էր, այստեղ նույնպես ձեռնպահ կմնամ մանրամասնել, միայն նշեմ, որ մեծ տեսակարգ ունի ընդհանուր ծախսերի մեջ հեռուստատեսային ծառայություններ ծրագիրը, որը կազմում է շուրջ 4.98 միլիարդ դրամ, ընդհանուր 6.37 միլիարդ բյուջեի մեջ։